կսպիսա նշանակում, որ բանկը անհատապես յուրաքանչյուր վարկառուի, յուրաքանչյուր վարկային պայմանագրի դեպքում ունենալու է որոշակի վերաբերմունք։ Այսինքն, եթե նա տեսնում է, որ այստեղ դիտավորություն կա, չգիտեմ, չարաշահումների ռիսկեր կա, կարող է որոշում կայացնի տվյալ վարկառուի ուժերը չներել։ Խնդիրը այստեղ մի փոքր այլ է։ Մինչև հիմա բանկերն ինչ են ասում, ասում են, մենք ուզում ենք ներենք, մեզ պետք չի այդ ուժերն ու տուգանքները այդպես տարիներ շարունակ հաշվառել, որովհետև մենք չենք ակնկալում, որ երբևէ կստանանք դրանք։ Պարզապես հարկային միջավայրը մեզ համար նպաստավոր չէ, որովհետև բացի այն, որ կորցնում ենք մեր գումարները, ներում ենք, մի հատ էլ այդ ուժերի ու տուգանքների 20%-ի չափով պետք է բերենք շահութար վճարել։ Կարգավորմամբ մենք ընդհանրապես ասում ենք, այդ պետությանը հասանելիք մասը, շահութարակի 20%-ը, կարող եք չվճարել, ու եթե այդ հանգամանքը հաշվի առնելով դուք պատրաստ եք գնալ այդ քայլին, խնդրեմ, գնացեք այդ քայլին, ներեք պարտավորությունները ուժերի ու տուգանքների տեսքով։